Այս տարի հուլիսի 7-ին հայ-առաքելական եկեղեցին նշեց Հիսուս Քրիստոսի պայծառակերպության տոնը։ Այն մեր եկեղեցու 5 տաղավարտոներից է, և ինչպես մյուս տաղավարտոներին հաջորդող 2 շաբթի, հուլիսի 8-ին ևս բոլոր եկեղեցիներում մատուցվեց ննջեցյալների հիշատակության Սուրբ պատարագ։ Մարդիկ գերեզմաններ այցելելուց առաջ մասնակցում են պատարագին, աղոթում իրենց ննջեցյալների համար։ Մենք զգում ենք տիրոջ անմիջական ներկայությունը Սուրբ պատարագի ամբողջ ընթացքում։ Հաղորդության խորհրդով հաղորդակից դառնում Քրիստոսին, իր քարոզում ասած պատարագիչը, Իգնատիոս Վարդապետ Մալխասյանը։ Սուրբ պատարագի ընթացքում կարող ենք առանձնանալ աշխարից, զգալ աստվածային զորությունը, ինչպես առաքյալները Թաբոր լեռան վրա, ասաց այս սուրբը։ Մերելոց պատարագից հետո կատարվեց հոգեհանգստյան կարգ, հնչեցին շարականներ, ընթերցվեցին սուրբգրային մեջբերումներ, հիշատակվեցին բոլոր ննջեցյալները, ում անունները պատարագի ընթացքում փոխանցել էին մարդիկ։ Լուսինե Բալյան, Վրամ Խանամիրյան, Եկեղեցական կյանք։